Հետազոտության հիմնական թեման ցկադակերպերն են, իսկ ավելի կոնկրետ հենց երգող ցկադները։ Հայաստանում տարածված այս միջատների մասին շատ բան հայտնի չէ, նեղ մասնագետներ չունենք։ Ցիկադակերպերի վերաբերյալ տվյալները խորհրդային տարիներից են գիտնականներին հասել։ Անկախության շրջանում միջատները չեն ուսումնասիրվել։ Կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի հայցորդը պետական դրամաշնորհով նրանց տեսակային կազմը կորոշի, ֆաունան կուսումնասիրի, այդպես նաև նեղ մասնագիտություն ձեռք կբերի։ Ցկադայինների ֆաունայի վերաբերյալ շատ քիչ տեղեկություններ կան, հիմնականում իրենք հնացված են, ինչպես նաև կա կոլեկցիոն մատերիալ որոշ քանակությամբ, բայց դրա մեծ մասը որոշվել է ոչ նեղ մասնագետի կողմից, և դա կարիք ունի վերաորոշելու։ Հայաստանում տարածված ցիկադակերպերի 26 տեսակ է նկարագրված, մի մասը հիմնականում արուները երգող են։ Ամեն ցկատ, ամեն տեսակ ունի իր սեփական երգը, որ ունի դասակարգային նշանակություն։ Արդյոք տեսակային կազմը ճիշտ է ներկայացված կամ դրանց թիվն ավելացել է, ինչ ինվազիվ տեսակներ են ներթափանցել, վտանգավոր են արդյոք մշակաբույսերի համար։ Այս բոլոր հարցերին առաջիկա տարիներին մերին գիտականորեն կպատասխանի։ Ցկադակերպերի մեջ հայտնի են բավականին շատ քանակությամբ գյուղատնտեսական վնասատուներ, և նրանք կարող են վնասը հասցնել ինչպես ուղղակի եղանակով, նու մեր դեպքում դա օրինակ բույսերի արտաքին ծածկույթները ծակելու միջոցով, ինչպես նաև անուղղակի, օրինակ շատերը հանդիսանում են վիրուսային հիվանդությունների տարածողներ։ Վնասատուներին տարբերակելու համար առաջին հերթին տեսակի որոշումը իրականացնելու, որպիսի արդյունքները ճշգրիտ լինեն, բացի մորֆոլոգիականից նաև գենետիկական հետազոտություն կարվեն։ Քանի որ Հայաստանում նեղ մասնագետ չունենք, երիտասարդին այդ հարցում կօգնեն արտասահմանցի գործընկերները։ Նաև շահել եմ երիտասարդ գիտնականների աջակցության ծրագրի travel grant, որի արդյունքում կկարողանամ մեկնել Սանկտ Պետերբուրգ, և իմ հետ մատերիալներ կվերցնեմ, որոնք հավաքել եմ, և այնտեղ արդեն տեղի մասնագետի հետ կկարողանամ ճշգրիտ որոշել տեսակները, և արդեն նրանց մեջ կորոշվի, թե որոնք են վնասատուներ, որոնք են Հայաստանի համար լրիվ նոր տեսակներ։ Նախատեսվում է, որ ամռանը Իրանից Հայաստան կգա նաև տարածաշրջանի ցիկադակերպերի միակ նեղ մասնագետը։ Պետական դրամաշնորհով իրականացվող հետազոտությունը հնարավորություն կտա Հայաստանում էլ նման մասնագետ ունենալ։ Քրիստինե Ոսկանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։